Հարցս վերաբերում է, քանի որ բյուջեն են քննարկում, լավ, դոպուսկներին, որ հնարավոր լինի գաղտնի նյութերին ծանոթանալ. Ես ուզում եմ մի հատ հիպոթետիկ իրավիճակ ներկայացնեմ, որ հանկարծ որևէ պատգամավորի մերժվի գաղտնի նյութերին ծանոթանալու հնարավորությունը. Ուղղակի հիպոթետիկ վիճակ, որ Ա պատգամավորը կամ X պատգամավորը հանկարծ այդ նյութերին չծանոթանա, ունենալով առաջնային մանդատ, ընտրված լինելով ազատ, արդար, թափանցիկ եւ այլն ընտրությունների միջոցով. Դա առաջի հարցը, երկրորդ հարցը արդեն արդյունքային ցուցանիշների հետ կապված է։ Ձեր բոլոր արդյունքային ցուցանիշները 24-ն ու մի ծրագրով 24, մի ծրագրով 25 թիվն է։ Այսինքն արդյոք դա չի ազատում հաշվետվողականությունից, այսինքն մյուս տարի, որ մենք գանք, քննարկենք կամ 23 թվականին քննարկենք 22 թվականի բյուջեի կատարողական արդյունքային ցուցանիշներ չենք ունենա։ Այսինքն դուք 23 թվականի համար որևէ արդյունք չեք դրել, բայց առաջի հարցը, ասեմ էլի, եթե որոշակի ժամանակ հատկացված հարցերին պատասխանելու համար, այդ հիպոթետիկ իրավիճակը ներկայացնեք, որ կարող է ինչ որ պատգամավոր չունենա այդ դոպուսկը, եւ եթե տենց բան տեսականորեն նույնիսկ հնարավոր չի, այս ամբողջ գործընթացը ինչովա պայմանավորված։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, օրենքների ընդունումը ձեզանից է կախված, դուք եք ընդունում, ընդունեք օրենք, որպեսզի հնարավորություն լինի դուք ծանոթանաք ամեն ինչին։ Բայց մի բան իմացեք, որ դուք գործ ունեք հատուկ ծառայությունների հետ, այնտեղ այնպիսի թղթեր կա, որ ինձ էլ չեն թողում մոտիկան, ձեզ որ դրես թողել։ Հենց հետաքրիր հարց եք տալիս։ Բյուջեի մեջ էլ, բյուջեի մեջ էլ թողեր կա, որ նման հարցեր առաջացնում։ Ոչ թե ձեր եւ իմ միջև ինչ տարբերություն կա, այլ պատգամավոր IB եւ պատգամավոր ՖԵՆ-ի մեջ ինչ տարբերություն պետք է լինի, որ հիպոթետիկ իրավիճակ ստեղծվի, որ պատգամավոր Այբը չստանա այն դոպուսկը, որը ստանալու է պատգամավոր Ֆենը։ Շատ լավ։ Շատ լավ, չէ։ Ընտրված ագենտներին մենք դեմ ենք։ Իհարկե, հա։ Ագենտներին շուտ ոչնչացրեք, պարոն Հակոբյան։ Եթե հիպոթետիկ եք ասում, պարոն Խաչատրյան, շարունակենք ժամանակի ճիներում։ Ապացույցի մեղքը, որ ինքը Պարոն Մինասյան, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, ասենք ուրիշ։ Ձեր գործընկերոջը տվեք հնարավորություն։ Պարոն Խաչատրյան, դուք հիմա վիճում եք, դուք ունենաք հնարավորություն օրենքի շրջանակում դրսում իջել, բայց պարոն Սարգսյանի ասածին լուրջ վերաբերվեք։ Հիմա հենց այդ լուրջի շրջանակներում, պարոն Քոչարյան, ես հարցում եի ուղարկել ազգային անվտանգության ծառայություն, ակնկալելով 6